Բարեբարեկամներ։ Արցախի գյուղական համայնքների տնտեսական կյանքից այսօրվա մեր անդրադարձը։ Որքանով է համայնքային բյուջեն հասցնում ծառայել գյուղի զարգացման ծրագրերին և ինչպիսին են համայնքային բյուջեների հնարավորությունները։ Համայնքի զարգացման ծրագիրը, համայնքային բյուջեն, դրա քննարկումն ու հաստատումը, ներկայացվող պահանջները, ձևավորման աղբյուրները, տրվող պետական հատկացումները, բյուջեի միջոցների օգտագործումն ու վերջինիս նկատմամբ վերահսկողությունը և շատ այլ հարցեր կարգավորվում են Արցախի Հանրապետության օրենսդրությամբ։ Ինչ է իրենից ներկայացնում համայնքային բյուջեն և որքանով է այն իզորու ազդել համայնքի զարգացմանը։ Հարցերի հետքերով Արցախի Հանրապետության ֆինանսների նախարարությունում ենք։ Արցախի Հանրապետությունում կա 228 համայք, 228 համայքում կազմում է ամեն տարի համայնքային բյուջե ամեն համայքի համար։ Բյուջեն կազմում է համայքի ղեկավարը, համայքի ավագան ու անդամների հետ միասին, և առաջնահերթ հարցերը դրվում է ամեն տարվա սկզբին, որպեսզի այդ հարցերը լուծվի համայնքի միջոցով։ Նախ համայնքի ղեկավարը մշակում է համայնքի զարգացման քառամյա ծրագիր, որն ընդունվում է տվյալ համայնքի ավականու կողմից։ Ծրագիրը մշակելիս համայնքի ղեկավարը հաշվի է առնում բնակիչների սոցիալական խնդիրները, համայնքի ունեցած ռեսուրսները։ Ըստ էության, բյուջեն դա համայնքի զարգացման ֆինանսական ծրագիրն է։ Տվյալները վերցնում ենք վարչակազմերից ամփոփում և ընդհանուր ստանում ենք համայնքային բյուջեն եկամուտների և ծախսերի գծով տվյալներով։ Եկամուտների գծով ամեն համայնքում, ուրեմն համայնքային բյուջեն բաժանումա երկու մասի՝ վարչական և ֆոնդային մասեր։ Վարչական եկամուտներն են հողի հարկը, գույքահարկը, պետական տեղական տուրքերը, ֆոնդային մասում եկամուտներն են դրամաշնորները և այլ եկամուտները։ Ծախսերը բաժանում են վարչական և ֆոնդային մասերի։ Վարչական մասը հիմնականում համայնքի ընթացիկ ծախսերը, այսինքն աշխատավարձը, էլեկտրաէներգիայի ծախսը, կապի ծախսերը, ներկայացուցական ծախսերը, տրանսպորտային ծախսերը և ֆոնդային մասերը, հիմնականում կապիտալ ծախսերի մասով։ Համայնքների ներդաշնակ զարգացումն ապահովելու համար պետական բյուջեից նախատեսվում և հատկացվում են անհատույց և անվերադարձ կարգով տրվող դրամական միջոցներ, այսինքն դոտացիաներ, որոնց ծախսման համար համայնքը որևէ հարցում չի պարտադրվում։ 228 համայնքը հիմնականում դատացոն համայնքներ են, բացի 9 համայնքից այս 18 թվականին 9 համայնքում եկամուտները գերազանցում են ինձ ծախսերին։ Աշխարհագրորեն տարբեր շրջաներում և մեծությամբ տարբեր համայնքներում զրուցում ենք համայնքը ղեկավարող պատասխանատուների հետ։ Դրամբոնը մեծությամբ Մարտակերտի շրջանի խոշոր համայնքն է։ Այս օրինակով փորձենք հասկանալ, որքանով են ճիշտ պլանավորվում և ծախսվում համայնքի ֆինանսական ռեսուրսները և ինչին են ծառայեցնում դրանք։ Ես ինքնածախսի մի քանի տարի եղել եմ, ինքնածախսի երբ պետությունից ոչ մի դոտացիա չեմ ստացել, իսկ հիմա էլ 30% եմ ստանում, մնացածը հերիքում այն բոլոր ծախսերից 2,400,000։ Այս վերջի տարիներից տենց է եղել էլի։ Այն համայնքի ղեկավարը չեմ, որ ասեմ, իմ բյուջեում պիտի այսքան մնա չօգտագործելու համար, իսկ մյուսը, որ աշխատավարձ չստանա։ Շրջանին տված, ասենք, բյուջեից համամասնորեն, որքան այս ամսվա, ասենք, ես ուզում աշխատավարձը ստանամ, չի հերիքում, այդքան պահանջով մտցնում են իմ բյուջես, որ ես կարողանամ։ Հիմա 6 ամսվա կտրվածքով ես համարյա թե ասեմ, կարողամ 400,000-500,000 օգտագործած լինեմ։ Համայնքի բյուջեի ոչ միայն պլանավորման, այլև ծախսելու գործում էլ համայնքի ղեկավարը ինքնագործնեությամբ չպիտի զբաղվի։ Ճիշտ ճանապարհով համայնքի կառավարման հարցում մեծ է համայնքի ավականու դերը, սակայն գրեթե միշտ տեսական է գործնականին չի համընկնում։ Անցյալ տարի 43,000 մնացորդա գոյացել, այս տարի հողի օտարումից 75,000 չի թույլատրում ծախսել, մնում է տարի վերջին։ Հա, դե ինձ թվում է մի 200,000 կարող է գոյանա։ Տնտեսվելու եմ նաև ուրիշ ծախսեր, 5 ավագան ու անդամ ունեմ, ես կողմը չեմ ավագանին, որ շատ է լինում երիտասարդ։ Հենց ավագանի ավագ բառից առաջացել, որ նա պիտի օրենք հրատարակի տա համայնքի ղեկավարին, որ ես իրագործեմ, ձևական բունույթի կրում։ Սուրեն Շաբոյանը բյուջեի ձևավորման աղբյուրների պարզաբանումից ազատ նաև դիտարկումներ է անում և անհամաձայնությունը հայտնում օրենքով կարգավորվող որոշ հարցերի շուրջ։ Իր համայնքի կյանքում դրանք մեծ ազդեցություն ունեն։ 57-րդ հոդվածը համայնքի ղեկավարը պետք է բյուջեն ձևավորի ինքը և հաստատման ներկայացնի շրջանի վարչակազմին։ Յուրաքանչյուր տարի անձամբ ես հաշվարկում եմ
Նու կա արդեն, ասենք հողի հարկի, նրա ենթահարկեր կան, որոնք որ վարձակալություն եւ այլն գուրքահարկ կա, բայց 57-րդ հոդվածը 2009 թվականի տեղեկագրով, որը որ ազգային ժողովի կողմից ընդունալա, այսօրվա այդ սխալը չշարունակվում է մինչև վերջը, որտեղ որ տալիս է եկամտահարկից, շահութահարկից, բնապահպանման վճարներից մասհանումներ համայնքի։ Թե քանի տոկոսով, ինչու ենթավորես դրակ անախտերով էլ չի ձևավորված, կառավարությունն էլ չի նրան վերանայել։ Բայց հաշվել են, որ դրմբոնը ասենք 8 միլիոն կարողանում է ինքը հավաքագրի, երևի տա են հաշվի առել, բայց մի բան ստեղ համամիտ չէ։ Եկամտահարկը թողնենք մի կողմ, շահութահարկը թողնենք մի կողմ, բնապահպանման վճարները անպայման մեզ պետք է տային։ Ինչու՞, քանի որ ընկերությունը գտնվում է մեր տարածքում, եւ այս ժողովուրդը ամեն օր մարդիկ են, չէ՞, ավել երկու բաժակ ջուր ես խմում, էլի քեզ ոնա հասցնում։ Այդ բնապահպանման վճարները պետք է մեզ տային, մենք ինքներս կատարեին գյուղի ցանկացած աշխատանքը։ Որպես այլ եկամտի աղբյուր այս համայնքում գործող խոշոր ընկերություն է, որը մեծ ազդեցություն ունի։ Մեծ մեծ ընկերությունը, որ տալիս է տարեկան իմ բոլոր ծախսերս կատարելու չէ, այսինքն բյուջեով նախատեսած ծախսերը։ Բյուջեով նախատեսած ծախսերը ընդ ընդամենը գործում է, գրասենյակային ծախսերը, բենզինի, եսի աշխատավարձի, ծախսերը կատարելու չէ, տարեվեր չի մնացորդու գոյանալու չէ, տարեվեր չի մնացորդու թոլտվություն էի ստանում, թե կուզորենքում այդպես չկա, ավականի որոշում պիտի կայացինի, ավականին ինչ ուզում է անի, ծանոթացնի վերադասին։ Եղան սպարվես, որովհետև մեզ մետրսը տեղափոխեց Կաշենի հանքավայր, ստեղ աշխատողների քանակը կչացավ, բայց դա չի նշանակում, ընկերությունը ինձ օգնեց, սկսած հուշահամալիրի կառուցման աշխատանքները չունենք, ջրային պաշարներ քիչ է, եղածը 4.5 կիլոմետր, 3.5 կիլոմետր, եղել է դեպքեր, որ 6-7 փոքր աղբյուրները հավաքել եմ, բերել մի փոքր ջրամբար դարձրել և ընդեղից ջուրը տեղափոխել ստեղ, փարքաստով, որ կառավարությունը վերջի անգամ հատկացրեց այդ ջրխողակները, աշխատանքները մենք ենք կատարում այն ժամանակ։ Սուսանա Սարգսյանը սեփական եկամուտներով բավարարվող համայնքների ցանկն է նշում, հավելելով, որ այս հարցում որևէ օրինաչափություն չկա։ Ասկերանի շրջանում 2 համայնք՝ Վարդաձոր և Ուխտասար, Մարտունի շրջանում Մարտունի, Բերթաշեն, Գիշի, Վազգենաշեն և Քաշաթաղի շրջանում Այգեհովի, Ծաղկաբերդ և Ծոբաձոր համայնքները։ Իրանք կոչվում են եկամուտի գերազանցվող համայնքներ, այդ 9 համայնքը դատացա չի ստանում։ Պետական բյուջեից համայնքային բյուջեն համալրել միայն դոտացիաներով չի սահմանափակվում։ Տարբեր ծրագրերով համայնքին են ուղղվում ֆինանսական միջոցներ ներհամայնքային խնդիրների լուծման համար։ Սուբսիդիաներ և կապիտալ ներդրումների մասով գումարներ, այսինքն այս տարի Ասկերանի շրջանին տրամադրվել է 70 միլիոն գումար, որը ներառում է համայնքներում կատարել ճանապարհների բարիկարգման, եսալապատման աշխատանքների համար։ Արտաբյուջետային միջոցներից, այսինքն հովանավորների կողմից մուտքագրված գումարներից ահագին աշխատանքներ է կատարվում համայնքներում ճանապարհների սալապատման, բուժկետների վերանորոգման, համայնքների կենտրոնների վերանորոգման, հանդիսությունների տան վերանորոգման հետ։ Համայնքին հատկացվող դոտացիան ըստ էության ընդգրկուն հասկացություն է։ Համայնքներում էլեկտրաֆիկացման աշխատանքներ իրականացնելու նպատակով վերջին տարիներին 300-ից 400 հազար դրամ գումար է հատկացվում։ Վերջին 6-7 տարիներին համայնքային բյուջեին են ուղղվում նաև միջոցներ համայնքի բարելավման ծրագրերի, ճանապարհների, համայնքի ներսում բարեկեցիկ պայմանների բարելավման համար, որը 2-ից 8 միլիոն դրամի սահմաններում է։ Սուսանա Սարգսյանն այս ամենին հավելում է նաև այս տարվա նախադեպ ծրագիրը, պետբյուջեից 2 միլիարդ 200 միլիոն դրամ է ուղղվել բոլոր շրջաններում փակ բաժնետիրական ընկերությունների ստեղծման համար, որոնք պետք է զբաղվեն տվյալ շրջանի համայնքների ճանապարհների սպասարկմամբ, վերանորոգմամբ, սանմաքրմամբ, կանաչապատ մամբ, ռոռոկմամբ և բնակիչների շինանյութերի տրամադրմամբ։ Համայնքային բյուջեի եկամուտները իր հարկատեսակներով, ծախսերը իր ծախսերի հոդվածներով, նաև երամսյակների բաժանումներով մեզ մոտ ամեն ինչը և կազմվում է և հետևում է, և տարվա ընթացքում համայնքների կողմից
մենք ստանում ենք ահագին գրություններ, պրոբլեմների մասին տեղեկացնում են, սա հարցերի հետ մենք տեղյակ ենք և անընդհատ աշխատում ենք վարչակազմերի հետ։ Դիտարկվող օրինակից մեկի՝ Դրմբոն համայնքի բյուջեի կազման հարցում սեփականություն հանդիսացող տարածքում գործող հանքարդյունաբերող ընկերությունը բավականին խոշոր մուտքեր է ապահովում և դիֆիցիտի մասով այս համայնքում չեն խոսում։ Բյուջեն ձևավորման համար սեպտեմբերին ես պիտի նախագիծը արդեն պատրաստեմ, ինձ ունեմ ընկերության հետ կնքած պայմանագիր, հողի վարձակալության պայմանագիր, ունեմ նաև գույքայի մասով պայմանագրեր, որը հստակ արդեն որոշված է տարեկան ինձ ինչքան պիտի փոխանցի։ Կնքված է 99 տարով, բայց շարունակում է դեռ, իրանք կարող է այդ տարածքում, եթե ասենք չլինի արդյունաբերությունը գործի, կարող է ուրիշ գործով զբաղվեն, բայց պայմանագիրը չի փոխում։ Տարվա կտրվածքով հողի վարձակալությունը մոտ 4,100,000 դրամ։ Մնում է համայնքին աշխատավարձը գոյանում է տեղից։ 600,000 գույքը գոյանում է սեփական ավտոմեքենաներից, 1,000,000 դրամ մոտավորապես ընկերության կողմից և հողի վարձակալությունը 5 մետր, 4,1, իսկ մնացած հարկերն առաջանում է անհատներից, անհատ ձեռնարկատերերից, ընդհանուր գումարով 8,000,000 է իմ համայնքս։ Եթե միտեղ համայնքի բյուջեի բավարար մուտքերից, հայթայթվող միջոցներից գոհ են և կարողանում են ինքնակառավարվել, ապա տեսակով առանձնացող մեկ այլ համայնքում, Շահումյանի շրջանի վերաբնակեցված նոր Գետաշեն համայնքում, լուրջ խնդիրներ կան։ Չկա մեր ձեռքի տակ այս միջոցներ ֆինանսական, որ մենք կարողանանք ինչ-որ տանալ գյուղին հետ, ինչ-որ մի լուրջ հարց լուծենք, չկա տես, մենք չունենք այս հնարավորություն։ Ցանկացած հարցի դեպքում առաջերտին խնդրում ենք մեր շրջվարձակազմի ղեկավարին դիմում, այնուհետև ասենք երբեմն, որ Ստեփանակերտ ընկնամ, համապատասխան ասենք տվյալ նախարարներին դիմում, ես ինչ հնարավոր անում, ասենք տենց աջակցում եմ, ինչ որ ընդեն գյուղում փոփոխություն կատարում ենք, ստույգ չունենք տենց ծախս կամ եկամուտ, որ տանով կարանք գյուղում ինչ որ ընդեն առաջացնենք։ Փոքր համայնք նույնպիսի ֆինանսական հնարավորություններ, թեպետ ասում է, հարկերի եւ այլ պարտավորությունների մասով պարտաճանաչ են։ 18 թվականի կոնկրետ եկամուտներս կապված գույքհարկերը, ավտոների հետ կապված 180,000, եթե չեմ սխալվում, ես արդեն, քանի որ տարածքում գեսերի հետ կապված մեր գյուղի տարածքներում գեսերն են սարքում, արդեն մոտ 1,000,000 դրամ ես այդքան հավաքագրել եմ ուժի։ Տարվա կտրվածքով 6,150,000 դրամ է, 4,507,000 աշխատում համայնքապետարանում, աշխատավարձ եմ, որում ունենք սկորովված, 1,200,000 այդ ուղազների հետ կապված, ասենք գալյուչիա, զավչաստա և այլ ասենք։ Այդ ընդհանրապես գրասենյակային միջա և այլ ասենք այդ պարագաների համար որոշ գումար դուսկիրա հարկացրած, այդ ուրիշ չկա ոչ մի միջոց։ Արդյոք բյուջեների հատկացումների, համալրման ու կազման հարցում որևէ առանձնահատկություններ ունեն մեր հանրապետության վերաբնակեցվող համայնքները։ Պետական բյուջեից արտոնություններ էլեկտրաէներգիայի մասով ունի և պետական բյուջեից բազմազավակ ընտանիքները արտոնություններ ունի, իսկ արտաբյուջետային միջոցներից էլի այդ վերաբնակեցման տարածքների համար կա ծրագիր Նոր հույս նոր կյանք, այն ընտանիքները, որը ունեն բազմաթիվ երեխաներ, իրանք ստանում են օգնություն։ Կան ներհամայնքային հիմնախնդիրներ, որոնք սեփական միջոցներով համայնքը չի կարող լուծել, պետական միջամտությունն էլ ուշանում է, իսկ սա մտահոգիչ է Գետաշենցիների համար։ Առաջին ուճերի խնդիրն է, որը ես արդեն 3 տարի է գյուղապետում, ինձանից առաջ է նախկին գյուղապետը, միշտ այդ հարցը բարձրացել է, նույն դեպքում սկզբնական 15 թվականին ես որ ընտրվել եմ գյուղապետ, ասալան 3 տարվա ընթացքում այդ հարցը ինչ-որ մի ձև լուծում կստանա, միջև սոր ցավոք սերտ այդ հարցը ոչ մի ձև լուծում չստացալ։ Երկրորդ խնդիրը մոստերի հետ կապված խնդիր ունենք, քանի որ հենց Թարթարգետը գյուղա մեջով է հոսում, վերևի թաղում կոնկրետ 17 երեխա գետը միապիցն անցնում, ես են գալի դպրոց, ընդեմ մոստը վթարային է, դիմալ ենք, շուտով մեծ հուսեր ունեմ, որ 18 թվականին ինչ-որ կարմի մի բան, խոստացալ են համայնքի միջոցով բացառում է։ Ստե համայնքում գյուղապետան երկու արկանի է, առաջարկում պադվալային պամիշենի է, մաքրել ենք ընդհանուր, որ թեկուզ ուրախության դեպքում 80-100 մարդ կտեղավորվեն, ասենք առիթի դեպքում, դիմալում գոնե ցեմենտով հնարավորին չափով թեկուզ օգնեն, էլի անպատասխան չեն օգնել, չգիտեմ։
Դրամբոնի համայնքը եւս մեկ շատ կարեւոր առանձնահատկություն ունի, որն առավել ուշագրավ է։ Սա Արցախյան այն եզակի համայնքն է, որը մոտ 4 տասնամյակ նույն ղեկավարն ունի։ Խորհրդային կարգերում գյուղական խորհրդի գործկոմի նախագահն է եղել, կարգերի այդ անվանումն է փոխվել, բայց պաշտոնն ըստ էության մնացել է։ 82 թվականին եւ ժողովրդի պահանջով եւ այն ժամանակ եղել շրջկոմի քարտուղարը, որը որ միջև չի ուսումնասիրել կադրին, նա երբեք տվյալ պոստում մարդ չի նշանակել։ Այն ժամանակ ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ես ի վիճակի եմ գյուղ ղեկավարելու, հաղթահարել եմ պատերացրու ամեն ինչ տեսած, հողի ռեֆորմը, Գործչանք հայքայում եւ ամեն ինչ պատերազմը պիտի կարաս դիմակայես։ Այսօր թե կապիտալիստական համակարգա ես չգիտեմ, բայց խառը համակարգում են գտնում, կարելի է մշակած ազգային ծրագիր, ազգային ծրագրով առաջնորդված, որտեղ մենք ունենք հատուկ օրենսդիր իշխանություն, որտեղ մեր օրենքները պիտի հրատարակենք այնպես, որ համահունչ լինի եւ ժողովրդի, եւ պետության շահը։ Առաջին սխալը բանը սեփականաշնորհման տանուլ ենք տվել այն ժամանակ, երբ պետական այն կառույցները ռազմավարական նշանակության հանձնել ենք սեփականատիրոջ, եւ մենք մնացել այնպես, որ հիմա նրանից խնդրում ենք, որ հարկերը մցրեք, որ կարողանանք զոհված ընտանիքին կամ անկարող ընտանիքներին կարողանանք սոցիալապես բավարարել։ Առնվազն 60% պիտի լինի պետության ձեռքի։ Գտել են, որ անցյալը արդեն հետ չես կարա բերես, պիտի շարժվես ներկայով։ Եվ այսօր մեր հանրապետության տարածքում մեր գյուղը հաշվելով որպես ակտիվ գյուղ, այսինքն բես մետս ընկերությունը, որ գործում էր տարիներ առաջ 2002 թվականից ստեղ, որ հենց շահույթ ստացան, իմ բյուջես համալուրում էր տարեկան, տարեվերջը մնացորդ կազում էր 2 միլիոն, 1.5 միլիոն, և նա օգտագործում էի գյուղի զարգացման ծրագրին, այսինքն նամակով դիմում էի վերադասին, միակ թույլատրում էր շինարարության համար։ Մի շարք հարցեր եմ լուծել եւ համայնքի հաշվին։ Այն ժամանակ ջրխողովակներ էին 2009 թվականին, երբ դեռ Արցախում առաջի անգամ ջրխողովակների գործարանը Սասուն ՓԲ-ն աշխատում էր, հենց առաջին ջրխողովակները ես եմ վերցրել համայնքի հաշվին, բայց ընդհանուր առմամբ ջրատարների այդ աշխատանք կատարում էին շաբաթօրյակների միջոցով։ Այսինքն դրսի ինչքան աղբյուրներ ունեինք, այդ աղբյուրները ես անձամ վերանորոգել եմ որպես վարպետ։ Ու շաբաթօրյակների միջոցով, հանրության միջոցով տեղափոխել գյուղի մեկը գտնումա այսին գարաժների մոտ, իսկ մյուսը գտնումա Գյունե թաղամասն քաշում, որ երկար տարիներ մարդիկ կիլոմետրը քեսի վրա դույլով ջուր էին կրում։ Հիմա այդ ջուրը դեռ թափվումա։ Հասարակական որ կարգում էլ ղեկավարելու լինես, միևնույնը պետք է ղեկավարի նվիրվածություն ունենալ, ասում է, այսպես ասած, վաստակավոր համայնքապետը։ Նվիրվածությունն է նախ, որ պաշտոնավարության նման երկար կենսագրություն է ապահովել, բայց ազնիվ խղճի համար գյուղի զարգացմանը նվիրվել շատ բան է փոխել, ասում է, ինքնագոհ վասանք չէ։ Ես ձգտել եմ իմ եղածից ներդնեմ, բայց եւ այսպես քարորիա ծրագրերով ես հասա իմ նպատակից, հասա գյուղում ինչ որ ես կարողանում էի իմ ուժերով գյուղի միջոցով անել, որը որ հնարավոր էր պետական միջոցներով անում էինք, եւ ես նմանավանդ ես վերջի տարիներից, երբ արդեն ահագին ժամանակ ճիշտ ասած ասում էին, որ ընկերությունը գտնում է քո տարածքում, երևի գտնում էին, որ ընկերությունը այդքան էլ անում էր, եւ իրոք ինչ որ խնդրում էին, նրանք կատարում էին։ Ինչքան էլ որ մեզ օգնենք, էլի մի բան ավ։ Համանքի բյուջեն համալրելու հարցում մեծ է համանքի ղեկավարի դերը։ Նրա նախաձեռնողականության շնորհիվ հնարավոր է բյուջե մուտքագրել այլ եկամուտներ, ունենալ տարբեր հովանավորներ, համանքի խնդիրների արդյունավետ լուծման համար պահանջներ առաջադրել պետությունից բյուջեին ուղղվող ֆինանսական միջոցներն ավելացնելու համար։ Այս ամենը ըստ Սուսանա Սարգսյանի հաշվի է առնվում։ Համայնքներ կան, որ եկամուտները չեն կատարում, այսինքն չեն հավաքում, և պրոբլեմատիկ վիճակ է ստեղծվում, որովհետև չեն կարողանում բավարարել ինձ ծախսերը։ Այդ դեպքում էլի իրանք վեր դիմում են վարչակազմին, վարչակազմը դիմում է մեզ, մենք հարցը լուծում տալիս ենք։ Եթե պետք է իրանց միջոցները հաշվին կամ տեղափոփոխությունները կատարում հոդվածային, որպեսզի աշխատավարձը անպայման ստանա, էլեկտրաէներգիայի ծախսը պարտադիր կատարին, կապը ծախսը պարտադիր կատարին, այսինքն ուղղությունը մենք տալիս ենք։ Մենք ուրեմն համայնքներում պլանավորման ժամանակ հաշվի ենք առնում անպայման բնակչության քանակը, արդեն կազմում ենք համայնքի աշխատակազմի հաստիկացուցակը, բյուջետային համակարգում նորմատիվ կա,
ամեն պաշտոնի, ամեն մասնագետի համար իր ռուկաչափ։ Եվ այդ ռուկաչափերի համաձայն մենք կազմում ենք աշխատավարձի ֆոնդը։ Պլանավորում ենք էլեկտրաէներգիայի ծախսեր, ջերուցման ծախսեր, կապի ծախսը, տրանսպորտային ծախսը, 60% համայնք ունի իր տրանսպորտային միջոցը։ Եվ մենք պարտադիր այդ տրանսպորտային միջոցների ծախսերն ենք պլանավորում։ Կան պասիվ համայնքներ, որոնք խնդիրներ են ստեղծում բյուջեի կառավարման բնականոն ընթացքում։ Վերահսկողություն ամեն դեպքում կա։ Ճիշտ պլանավորման համար կան հստակ մեխանիզմներ։ Համայնքի ղեկավարը իրեն իր համայնքի կարիքները ներկայացնել պիտի անպայման վարչակազմին, որպեսզի վարչակազմը տեղյակ լինի այդ համայնքում ինչ կարիք կա, այսինքն եթե ճանապարհների պրոբլեմ կա, շատ համայնքներում կա հանդիսությունների տան վերանորոգման պրոբլեմ, կա վարչական շենքի վերանորոգման պրոբլեմ, եւ իրանք որ դիմում են վարչակազմին, արդեն այդ հարցերը անպայման, եթե այդ տարում չէ, ասենք մյուս տարին անպայման հաշվի են առնում։ Որքան պասիվը համայնքապետը, այնքան տարիներով ավելի են հետաձգվում հնարավոր լուծումները։ Վարչակազմերի ղեկավարներն էլ իրենց հերթին այս գործում անելիք ունեն։ Ի վերջո, համայնքների բյուջեները ներկայացվում են իրենց միջոցով։ Գյուղական համայնքներում բյուջեի ունեցած դերի մասին հետաքրքրվելու ընթացքում առաջարկներ լսել ու դրանք ի նկատի ունենալ ամեն դեպքում արժե։ Երիտասարդ համայնքի երիտասարդ ղեկավարը առիթն օգտագործելով ասելիքն է փոխանցում։ Իմ առաջարկս հետևյալն է կայանում, գյուղը զարգանալու համար, ասենք առաջ հերթին պետք է երիտասարդ են տեղնան, որ ստեմանա, ապրե, գոյատևի, որ գյուղը գյուղ, իմ գյուղը քնալով ծերանոց է դառնում, դպրոցը, ասենք գյուղի կորիզը դպրոցն է, դպրոցում 40 աշակերտ ունենք հիմա, ասենք ջահերը 12-13 հոգի մեն գյուղից, ասենք մի Ռուսաստանի դաշնությունն է, սեզոն եւ այլ, ասենք մարդա հիմա գործերը լավանում, մնում անդեն ընտանիքն է տանում, քանի որ չունենք ստեղ գործ, առաջ հերթին տներն է խնդիրը, ասենք այդ տանը 8-10 շունչ են ապրում, տղեն ամուսնացել է կամ աղջիկն ամուսնացել, թեկուզ այդ Փեսանայի գեր կամ եւ այլը, ոչ ոք չի կա, հնարավորություն չկա, կրիչ չկա, այդ մարդիկ որ մի հարկի տակ հնարավոր չի 10-15 շունչ ապրել, ես ունեմ իմ դիրքորոշումս, ես ոչ թե ավելպանում պահանջում կամ պրոբլեմներ ստեղծում կամ ներկայացնում, ես այն բանը, որ ասենք հնարավոր է թեկուզ մի 70%-ով, խնդրում եմ այդ մարդկանց հնարավորին չափով օգնեմ, մի բան էլ ախնում ջահերով, մեր գյուղացիներով, ինչ որ հնարավոր է, չգիտեմ։ Համայնքի միջոցներով այս 3 տարվա մեջին առաջի տարին ընտրված, առաջի տարին Ղարաբաղ Տելեկոմի խնդրալանք 4 հատ տելևիզիոնի վշկայատրել այդ կապը, կապ չի ելել մեր գյուղում։ Շուտ 16-17 թվականին գյուղապետարանը ռեմոնտ են կրել, այսպես կարելի ասել, ուրիշ ոչ մի բան։ Ես հիմա ասենց առաջարկել եմ, ասեմ կոնկրետ գյուղի գերեզմանոցի հետ կապված, զաբոր չկա, փակ չէ դա ամեն ինչը։ Խնդրալում ասեմ, եթե հնարավոր ունի գոնե այդ իմ 150-ը իմ եկամուտներից ես արդեն մի միլիոն հավաքալում։ Գոնե դրանից մի մասը 50%-ն է, ինչա տրամադրեն, թե քո սետ կառնեն կամ ինչ որ մի բան գերեզմանոցը ցանկապատեն։ Այսպես ասած, ոչ հրատապ հարցերը դեռ ոչինչ, սակայն լինում է հակառակը, երբ համայնքի անմիջական մասնակցություն է պահանջվում հարցն առաջ լուծելու համար։ Օրինակ, վերջերս Նոր Գետաշենում ցավոտ դեպք է եղել։ Բնակելի տուն է հրդեհվել։ Անօթևան ընտանիքին որևէ բանով աջակցելու հնարավորություն համայնքապետը չունի։ Այսօր ընտանիքը աջակցության կարոտ է։ Ամբողջությամբ լրիվ այրվեց տունը։ Պետությունը տանիքն է տվել, թիթեղը, այսինքն էլի։ Ժամանակավոր մեր կացարանը, այս ավտոտնակն է, 7 շունչ մենք էստեղ, ահա որ իրավիճակը էլի։ Ես կխնդրեմ գոնե ցեմենտ, ասենք որ բանը վերջացնենք, ավարտենք էլի աշխատանքը, արդեն մոտենում է այդ աշունը, էլի գոնե կարողանանք մենք ընտանիքով այնտեղ կարողանանք մնանք։ Ընտանիքն օգնության կարիք ունի, անմխիթ հարկեցությունից գորշացել անհույս են դարձել այս փոքրիկների հայացքները։ Բարի կամեցողների օգնությամբ ցանկանանք, որ նորից նրանց աչքերի փայլը վերադառնա։ Համանքի ղեկավարի օրը սկսում ու ավարտվում է հարևանությամբ ապրող այս անմխիթ տեսարանով։ Բացի անձնական կամեցողությունից, ի պաշտոն է որևէ նյութական աջակցության իրավասու չէ, գուցե վերանայելը պետք համանքի հնարավորությունները։ Գյուղի զարգացման հեռանկարը մեծ հաշվով կապել ունեցած բյուջեի հնարավորությունների հետ փաստորեն ողջամիտ չէ։ Համայնքներում ներդրումներ եղան կամ այլ եկամուտներ մուտք գործեցին, համայնքը ֆինանսապես կարողջանա, եթե ոչ, ինչպես արցախյան բազմաթիվ համայնքներում է, գոյատևել պիտի համայնքային բյուջե կոչված նեղ հնարավորությամբ ֆինանսական գործիքով։
Իսկ արդյոք ժամանակը չէ մտածել առողջացնելու գյուղական համայնքի օրգանիզմը, համակարգը դարձնել ճկուն, պետական հատկացումներն ու սեփական միջոցները ծառայեցնել առավել կարևոր զարգացման ծրագրերին։ Մեր կարծիքով ժամանակն է։ Դե ինչ, այսպիսին էր մեր այսօրվա անդրադարձը։ Մեր հաջորդ հանդիպումը չի ուշանա առայժմ։